Բարի երեկո, յետերու մարտ ֆոկուսն է։ 1990-ականների ճկնաժամը հարվածեց ոչ միայն կինոարտադրությանը, այլև կինոյի տանը։ Կինոյի տունը մահացավ, ինչպես թատրոնները մահացան, վաճառվեցին, ինչպես ամեն ինչ։ Շենկնան մխիթար վիճակում էր, բայց այն միշտ ինձ համար մի վայր էր, որ երազում էի մշակութային կենտրոն դառնալ։ Ազատ ու բաց բոլորի համար, որ այստեղ կրթվեին, ֆիլմեր դիտեին եւ խոսեին դրանց մասին։ Ուհիմա այդ երազանքը կառուցելու եւ իրականացնելու ճանապարհին ենք։ Արտֆոկուսում այս խոսքերի հեղինակն է՝ Միմարտ, ով ոչ միայն երազել գիտի, այլև այդ երազանքները իրականության վերածել գիտի։ Եվ այսպես այսօր խոսելու են կինոռեժիսոր, եվրոպական կինոակադեմիայի անդամ, հայաստանի հանրապետության ժողովրդական արտիստ Ոսկե Տիրան կինոֆառատոնի Համահիմնադիր եւ իհարկե կինոգորտիչների միութիան նախագահ հարություն Խաչատրյանի հետ։ Բարի երեկո, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն։ Ուրախ եմ այա որ հրավերն ընդունել եք։ Պարոն Խաչատրյան դուք Հայաստանի ամենահաջողակ արտ մենեջերներից մեկն եք եւ Ձեր զավակը կարելի է ասել ոսկեգի տիրան կինոֆառատոնը օրերս նշած 20-ամյակը ինչը խոսում է ձեր ձեր գործընկերների ձեր ձևավորած թիմի իրապես արժունավետ եւ այդպես նվիրական աշխատանքի մասին ինչ կապակցությամ բշնորավորում եմ սակայն հետաքրքիր է որ վոդկի կողնեցնելով այդպես երկու ամոր ոդկի կողնեցնելով ոսկեծիրյանը դուք ղեկավարում այդպես հանձնեցիք մասնակի հանձնեցիք երիտասարդներին երիտասարդ ցերընդին եւ Ձեր ուսերին ավելի ծանր բեռ դրեցիք որոշեցիք վերակենտանացնել ինոգորտիչների միությունը կինոյի տունը Ամ այդպես հագիրջ խնդրում եմ նշեք այն կարևոր գործերը, որոնք արվել են այս տարիների ընթացքում կինոմիությանում։ Հագիրջ եք ի՞նչ գաշած գովեստով խոսեցիք եւ ճատཔ་շտոններացեցիք ի մասին։ Իմ ամենամեծ պաշտոնը դա ոչ մաքին որեիշոս եւ վերջ։ Իսկ կինորեյսորը ինչո՞ս նաեւ մի քիչ կազմակերպիչ է, որտեղ կազնոգերเปր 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 եւ նաեւ մի քիչ ար베ստ։ Շատ բաներ է ստեղծել եսևի մտղերերը, ինքե կողքին կան նաձան եղել Միքայել Սամբոյանը, Ցուսանահարությունյանը, շատ շատերը, որոնք առանց օգնության, առանց ընկերության, առանց հավատի, առանց միասին մեջ մեջ գիտալու չես կարող ոչինչ ստեղծել, բայց շատ դժվարին արմնաց շրջաններ են։ Իսկապես ծառուցախս հարսափերի վիճակում գտնուեց ամբողջային ար베ստը վաջարը սիմոլոգինոթատրոնները այսօր գինոթատրոններից ոչինչ չմնացել։ չի Կա նաև որենք որ, որ իրավունք ունեն նրանք վերածելով գինոթատրոնները ուրիշ բաների, բայց այսօր մեկ գինոթատրոնն է չունենք։ Մնացել է Կինո Մոսկվան եւ շատ վատ, վատ վիճակում կինոնայերին, որը չի կարելի ասել՝ չի աշխատում։ Իսկ առանց գինոթատրոնների հնարավոր չէ կինոzag հասնել։ Իսկ ինչի՞ համար է կինոն։ Շատերը մշակութային ախարուսուն կամ քարաբարությունում եւ գալիս է հերթե կինոյին գամ ասենք քինոարվեստին կամ փարադոնին ասեն, ինչի համար ենք փոթարիս, եթե դայլ չենք ի՞նչ շատ արվեստ չունենք, շատ կինո չունենք, 1-2 ֆիլմ ենք նկարում ժամանակները եւ ինչի՞ համար են մեզ պետք փարադոնը։ Ինչի՞ համար մեզ պետք է կինոյդ ունենք, ինչի՞ համար մեզ պետք է սա ինչու՞ է նա։ Ոբայց ցգիտեն որովհետեւ շուշուտ փոխվում են իշխանավորները, շուշուտ փոխվում են պաշտոնյաները։ Ցգիտեն կարեւորությունը կինոարվեստի, ցգիտեն կարեւորությունը արվեստի ինչ խոսքը ասի, որ գիտեն, միսները չգիտեն եւ դիմアドրում են եւ չեն ուզում լույս ընդունել բայց Մեծ քիչ Ղորանում է տեսնում է որ հայկան կինոն կարևոր znac է եղել հայ, հայոց աշխարի համար, հայկական մշակույթի համար, որը падնել է եւ հայոց պատ պատմությանը падնել է, նաեւ մշակույթի մասին падնել է, նաեւ ճակատագրի մասին падնել է, նաեւ ե հապապան բաց չէ հապապան բացի մասին այնպես որ այդ ամենիցից միացավ նաև կինոյի նա տունը որը իմ ամենասիրելի տեղերից մեկն էր եւ մենք նույնն են, ենք կինոյի տուն ֆիլմերն այելելու եւ մենք չենք ցողվում միջխոսք մտնում ենք ատանիկներից ապաժաններից որបիսին այն կլավագույն ֆիլմերը եւ դժբախտորները ինգո դրում այո դժբախտորը դայլ վաճառում ենք ի տարբեր կինոմատոգրաֆիստեր դասելով որ այլևս ոչ մի բանի թե չի կինո այսօր բազմաթիվ սակայն մաբազակներ հիմնականում ճարպիկ մարտիկ, հիմնականում շատ ճկուն մարտիկ առան տարբեր անգույներ է գինոիտան եւ միշտ այսօր մենք նանդվում ենք հնարավոր է նորից պայքարի մեջ ենք բայց ենք կարող հաղթարել որովհետեւ ինչ որ մեջք ունեն տարօնակ ինչ որ պաշտպաններ ունեն տարօնակ որոնք նույնիսկ այսօր ասենք լավ քանդակներից մեګه հարթ քանդակ որը մալյանի թատրոնի ճակատին հաճո հան դրեն 1 մետր առաջ որովհետեւ փակեն հարտակը այո քանդակը ներեւուսը դժվար է պայքարելը կանչում ենք պաշտոնյաների որովհետեւ կան եւ կարծես թե մեզ ներշ չեն թողնում որ գնանք տեսնենք մեզ ներշ չեն թողնում բայց դրաzag որ կարելի ինչ է ինչ որ մի պաշտոնյա ծույլածվել զանգվել բանը թե եթե արվեստի այո բագի հարցը կա շատ հարցեր կան Ես ես գուզենայի, որ ի սկզբանե սառած օկրության շատ դժվար է, եւ իշխանավորների օկրությամբ, եւ պաշտոնյաների օկրությամբ, եւ արաբեստագետների օկրությամբ պետք է ստեղծվող աշխատուային կենտրոնը, որը հիմա ժամանալի եւ ցանգարանը դարձել կինոցանգարան։ Այո։ եւ դարձել ֆիլմազեկա, հին ֆիլմերի պապամի պապամայմի տեղ, այսօր պետք է բոլորը միանան եւ ուից փոխ հատկացնել, որպես այդ ը քարպիկ ծրագրերին մեր շահեցավոր ծրագրերին ուղղական ավելի լավ տեղ տան հող։ Շնորհակալ որովհետեւ այս մասնագիտական կենտրոնը վերջնականապես քրթական եւ մասնագիտական կենտրոններին մնա, որտեւ կենտրոնում այսպիսի տարածք, այսպիսի տեղ եւ այսպիսի նվիրաններ շատ քիչ կան, որոնք այսօր այքան լուրջ սա դասն արդյունքը քրթուսանը, կինոկրթուսանը, մասնագիտային կրթուսանը։ Շատ գուզեի, որ մյուս ծեր հաղորդումը լիներ ֆիլմատեկայում կամ ցինեմատեքում լիներ։ Եթե ուք տեսնեք, թե ինչպեսի ողջավորիծավեն գալիս աշակերտները հարուավոր։ Այո։ Եվ այդ ֆիլմեր եւ դասերն անցկացնում։ Էնպես որ ասում եմ, որ ծեր հաղորդումից հետո բաղականի մասը կմիանա մեզ, ոչ թե գնդակարելու համար մեր ճշնամիններին կամ հ agragortներին, այլ համոզելու կամ մեկ այլ ուրիշ տեղ հարկածնել ամանձանը, որովհետեւ այս աշխատային եւ կրթական կենտրոնը իսկապես օգտագործի։ Եթե մենք պատկերացնենք, որ ֆինանսավորում չենք ստանում ոչ մի դեպից, մենք կարողանում ենք այդ փողերը ներ վերել, գտնել, մաշկաց համոզել եւ իսկապես այդ քարտական եւ մշակութային գործ զեկատարել։ Ըստեության կինոյի տունը վերանորոգվել է, ստեղծվել է Թանգարան այս օրերին։ Բուխարու հա սենյակնելիովին վերանորոգվել, կինոյի տան դահլիճն էլիովին բարեկարգվել եւ հիմա պատրաստ է ծուսադրությունների։ Սիրելիս, կինոյիտունը չէր աշխատում։ Ֆիլմեր չէին ցուցադրվում, տանիքը չկար ոչ թե աթոփողություն, չկար տակը տակածում, հովացում։ Այդ ամենը կառուցված։ Դա շատ մեծ հոմալների հարց է։ Այո։ Եվ շարաբացողներ եղան, օкտոններ եղան եւ կառկամք եւ մեն կարողացանք Բողոքանին առաջ տանել գործը։ Հիմա կա 3 տանիշ, 3 տանիշ աշխատող կա։ 80-ից 125-ից եւ 500-ից։ Դա մեծ հրայելություն է եւ երեքն են աշխատում այսօր։ Բոլոր փառատոնները Հայաստանի կինոփառատոնները ցածումները եւ հագումներըանում են այս տանիշում։ Բոլոր աշխատետները գալիս են սովորելու կինոյի կինոյից։ এমբես որ ես ասում եմ որ համոզել կարող է եթե ծերհաշադեությունը մեր բարեգամները, կինոսեիները, մշակութասերները, կրթություն սիրողները պետք է հավաքվեն եւ կանգնեն մեզքին եւ փորձեն օգնել, որովհետեւսի մեր բարեգամները ելիչագերտավոր գնան ավելի լավ տեղ, որտեղ որ նրանք կարողանան աշխատել, մեծ փողեր վաստակել, քաղաջրա դներ բացել, ռեստորաններ բացել եւ աշխատել։ Ես ու նաեւ մեր հերոսատոգի համար ասել, որ խոսքը կինոյի տամբակի մասին է, որը տարիներ շարունակ դեռ 70-ականներից սկսած յեղել է ֆիլմերի դիտումներից հետո արվեստասեր հասարակության հավաքաթերին եւ խնդիրն է նրանում է որ այսօր աստորեն այդ տարածքի մի հատվածը հատկացվել է ուզում են հատկացնել գարեջրատանը եւ այդտեղ անընդհատ ինչ-որ շինարարություն է այո Ձրբախտորին ինչի՞ մեջ է որ կեղծ շղթերով ստով առաջ են գնում եւ Ձրբախտաբար շատ բաշտանյաններ աչք են փակում այդ ամենի վրա կան շատ խիստ մասիք կան որ ուզում են օգնած ու ու լինեն բայց մեն նախորսը ցույց տուցն արդեն այս մյուսը վաճառել է այս մյուսը ասել է որ կեղստողները որ այստեղ եղել է եղ մեջ ենք են, եւ այց են գետո օրինակներ ասել են եւ մտվել ենք որ դարձնեն գարեջրի ռեստորան մի խոսքով իհարկե պետք են եւ ռեստորանները եւ գարեջուրը եւ մյուսը եւ մյուսը պետք են բայց նրանք պետք է ունենան իրենց տեղը ոչ թե մշակութային կենտրոնում միգում իսպայլանից հալտրունը մի կոմից երեք կինոդալիզներ են մի կոմից դրոստը միտող մինիմատեքն է ֆիլմատեկան մի է որտեղ կարող ենք անձնականներ աշխատել ֆիլմերով ժապավենով բավականին ֆիլմեր են հավաքվել այնպես որ չեմ ուզում դժբախտաստեմ գույները սեվաստեմ ամենից մի բան ասեմ որտեղ մենք նաև սիրով աշխատում ենք եւ ոգևորությունը մեծ է եւ չենք հուսադվում Ուզեյս միշտ անպայման մեծ բաշխաններ կային եւ դեսեինես ամեն ինչ եւ փորձեն օգնել, որտեղ դա հենց է մեր յեգոթական բան չի։ Յեգոթական բաներ չեն ոչ մեկը։ Մեգոցի շատ ավելի կարեւոր է շատ իբրեվսե քաղաքական հարցերից։ Մի խոսքով Արոն Խաչատրյանը, ով երբ 5 տարի առաջ տանզնում էր այդ պաշտոնը, ասում էիք, պաշտոն որ դեզ համար նաև կարևորագույն այդպես նպատակ է համախմբել կինոյի հայկական տեսակի, հա, կինոյի հայկական տեսակի ստեղծման ուղղությամբ հաջողվել է ինչ որ հաջողությունների հասնել այս ընթացքում։ Գիտեք, բոլորին համախմբել հնարավոր չէ, բայց միայն կինոմատոգրաֆիստերին համախմբել հնարավոր դարձավ, որովհետև մենք ստեղծեցին գիլդաներ, մասնագիտական համխարություններ։ Մենք այսօր հարավանյակի գաբաքցամ հայկական կինոյի ընթնեցին 70-տասնյակներին գինոմիչան անդամներ, որոնք ողջորված են, որոնք տեսան, որ ամեն ծառոցներով ամ դժվարություններով չէ չէ սենք, մենք, մենք, մենք ինչ որ մենք տալիս ենք ինչ որ մենք անում ենք մենք հասնում ենք բոլորին շատ զերծած կինոմատոգրաֆներից որոնց եւ մահացած կինոմատոգրաֆներից որ հիշատակ եւ կապանում ենք եւ դարձել է շատ մեծ թիմ որոնք ուրախացած են բայց մենասած արվեստագետների համախմբել հավաքել մի հարցը շատ դժվար է որտեղ բոլորը դժվային որերին ապրում բոլորը դժվային պայքար են մերում Forcemen-ը լավ սկսել աշխատել նկարիչների միջոցով پارکածը։ Մյուսներն ու միգես այդքի գործերն անում, բայց համախոհում այնպես չկա։ Դրա համար զառավարական շատ պաշտոնյաներ եւ նախարարությունները պետք է անպայման լինեն մեր կողքին։ Որպեսզի լինեն միայն ցուսալու համար որ գործեր անում, այլ իսկապես պայքարեն եւ կարողանան հասնել մի արդյունք։ Պարոն Խաչատրյան, իսկ միությունը իր առաջ նպատակ դնում է այդպես ստեղծել հնարավորություն, այսինքն կապող օղակ դառնալ կինոարտադրողի, այսինքն կինոգործչի եւ օրինակ պատվիրատուի միջև։ Գիտե՞քիչ կա, դա ինչ-որ շատ դեպքերից խոսքեր են, դarctan միշտ։ Միշտ տանում են, երբ որ ունեն ֆինանսավորում քինոն ռինքե փողոսեր մի ազատությունը որը ազատությունը պետք է դառնա կինո արտադրող օստերության չէ՞ միշտ չէ՞ որ դա կինո արտադրող օդը դա աշխատուհի կենտրոնն է դա ավելի շատ ռոպագանդայի համար է աշխատուհի կինո աշխատուհի դա ավելի շատ դասեր դալու եւ կրթական մի ուրիշ տեղ է որ այլի շատ պետք է որովհետեւ մեր կինոկրթությունը անկանալ փայլուն վիճակում ցի այո այս վերջավոր բավականին շատ հնարավորություններ կան միացնելու մաշկած աշխատածելու համոզելու դասախոսներ կանչելու մասնագետներ կանչելու ինչի համար են գինոթատրոնները որտեղ ցիտсаտրվում ոչ մի կարդին ֆիլմ գինոթրոնները ամառը որովհետեւ լավագույն ֆիլմերը վերվեն լավագույն մարզահավերեն այսօր ոսկեզիրանն է քիչ մի քանոր առաջ ուրիշ փառատոններ կինոյի տանը դրանց առաջ մեկ այլ փառատոններ կինոյի տանը հիմա ոսկեզիրանն է գնում եւ լավագույն մասնագետներին է գեր աշխարհից լավագույն կինոռեժիսորները եւ պրոդյուսերները այդ պրոդյուսերներին բերելով եւ արտադրական ժողովներ անելով մենք շատ ծրագրեր կարողանում ենք ֆինանսավորում գտնել մենք շատ ֆիլմեր որոնք վաճարքի հնարավորություն ունեն դատանելու արտասահման կամ կինո դե կինո շուկաներ ֆարադոնի ժամանակ գալիս են եւ տեսնում են հայկական ֆիլմերը եւ հราวերում աշխարհ այնպես որ այդ գործը գործերը կատարվում են արտասահման հնարավոր չի ինչե ֆիլմիուսներ կամ այլ միուսներ ստեղծվել են ժամանակին գագեպեի կողմից որպես լավ լուրջ ուշադրություն դարձան որ կինոմատոգրաֆիստերը չկորի ու չկի չկի չսինից ֆիլմերով իտած բադմուսներով մեկը մեկին հիմա գագեבן չկա տակ լուրջ մշակույթային կենտրոններին լավ շենքեր են մնացել հրաշալի լավ հնարավորություններ են մնացել Մյաինը վածած արովչի պետք ուրշ, էին, է անպայման ստեղծել լուրջ կենտրոններ մշակութային ամեն մեկի իր աշխարհը։ Կինոիտանը դա ստեղծվել է եւ առաջ է գնում։ Եվ եթե թույլ տան այսինքը ամոչովին լիներ կինոիտանը ոչ որ առաջ էր, ինչ խոսքի շատ լավ կաշխատայինք։ Պարոն Խաչատրյան անդրադարձակ կրթական բաժերին եւ այդ մասին շատ է խոսվում, որ Հայաստանում գոցե կան ռեժիսորներ, օպերատորներ, սակայն այդ երկրորդ, երրորդ այդ գծերը հա այսինքն ցայնային, լուսային օպերատորների մասին է խոսքը եւ առհասարակ այդպես մասնագիտութներ, որոնք ոչ պակաս կարեւոր են, այդտեղ ունենք լուրջ բացեր։ Այդ բացերը կարող են ինչ որ կեր փլուցել։ Լուրջ բացեր շատ ունենք, առաչեն ենք ունենք լուրջ գնդոդրոց, ճունենք ծրագրեր, ճունենք դասագրքեր։ Չունեք տեխնիկա, որոնք պետք է, որոնցով պետք է ցովորեն։ Գիտեք, ինստիտուտունն էլ որտեղ ցովորում են 100 ռուսանոց, ասենք, եւ ճունես դու տեխնիկա ունես մեկ փոքր անիմաստ կամերա կամ ցայնային, ցնային տեխնիկա շատ քիչ են։ Նրանք պետք է կարողանան ստանալ ֆինանսավորում։ Ռուսանոցները պետք է պետությունից ստանան ֆիլմերի համար ֆինանսավորում։ Միգուցե կրթության նախարարությունից, որովհետեւ երկրորդ տարում, երրորդ տարում սկսեն ֆիլմեր նկարել ալ ֆիլմերը պիտի ֆինանսավորում ունենան։ Ինստիտուտիտ հնարավորություն է շատքից են։ Իսյուտները ունեն տեխնիկա։ Որտե՞ղ վիդեոյի տեխնիկա ունեն, ոչ է, գինոյի տեխնիկա ունեն, ոչ, հնչյունային տեխնիկա ունեն։ Ինչո՞ւ է։ Նվազագույն առնրաժամով սովորելու։ Ինչո՞ւ պետք է սովորեին։ Ես ժամանակին երկու կուրս ավարտեցի, հիմա սուսանողները ես շատ եմ ծրում կրթուսաբ զբաղվել, բայց տեսնելով որ չկա ոչինչ, եւ ոչ ոչով նյաբոր չի, իսկապես ոչ տեխնիկա կա, ոչ հնարավորություն կա, ոչ ներդրում կա, ոչ ծախս կա։ ես ཐողեցի։ Բայց շատ դասախոսներ կան, քիչ են, բայց կան, այնպես որ պետք է տեխնիկայով եւ այլ դասախրկերով անպայման հրավիրելով մեծագույն վարպետների, հրավիրելով մեծագույն վարպետների աշխատանքները նայեր քննարկել։ Կինոմյուսները պատրաստ են, մենք պայմանագիր ունենք կինոյեթատրոնային ինստիտուտի հետ որբեսի Սիրիաբար ազատ օրենթոնել բոլոր սցենոգրաֆներին, որովհետեւ կամֆին նային։ Լավագույն ֆիլմերը ժամանակ ոչ մի սցենոգրաֆի չեկավ, եւ free ազատ մարզերի է։ Ոչ մի երիտասա դրեյսոր չեկավ։ Դա մնացավ allocation։ Բայց հիմա լավ է, որ այս վերջի օրերը տեսնում եմ, որ եւ Լավագույնի սյուտից եւ կինոյի սյուտից սկսել են սցենոգրաֆները գալ կինոփառաձուն։ Որտեղ շատ մեծ վարպետներ են եկել, ալ վարպետների ֆիլմերը նաեւ հանդիպեն նրանց այդ քննարկումները լսելը շատ կարևոր է։ Ես պարզապես կասեմ, նաև հրաշալիծ մտե մի անավ ճիշտ լուծանք գնան կարող է ինչ-որ մի օգուտի հասնել։ Եթե չեմ խոսում, դուք նաև հայտարարել եք, որ այն երիտասարդները, ովքեր կնկարեն այդպես հաջող փորձարարական ֆիլմեր, հնարավորություն կունենան նաև ցուցադրելու դրանք կինոմիության դահլիճում։ Այո, բոլոր գիլդիայի անդամները, բոլոր միուսան անդամները իրավունք ունեն եւ մեծ դահլիճ օգտագործելու ձեր պար։ Այո։ Եվ փոքր դահլիճը։ Եվ անել երեք ուներ, եւ անել քննարկումներ։ Ինչ խոս կարող են։ Իսկ հաճախ են դիմում Ձեզ սուսանողները։ Դիմում են ոչ հատաճա, բայց դիմում են եւ գիտեք, ասենք եթե մի տալի դաժի 1.400.000 դրամ, եւ դա տալիս է իրանց որเบց նվեր, որเบց իրեն կարողան իրացնել նայ, դա մեծ նվեր է։ Հա։ Կամ բա մի քին տալի չէ, փոքր տալի չէ։ Ինվեստորներն հնարավորությունները կան, այս տալի փակածով մենք հարա 1.500 Երաշունից ալվել նոր եզրատներ ենք ընդունեցինք կինոմիծեր ընդանձեր այս հնարավորությունները բոլորին դրված է encore դեռ շատ ինստիտուտում հա խնդիրներից այնու ամենայնիվ վերջին տարիներին հստակ դա կարելի է տեսնել որ vosketsiryan-ի բոլոր ձրագրերում կան հայ մասնակիցներ բավականին մեծ քանակությամբ եւ ա, ավելին անցյալ տարի կինոֆառատոնը մեկնարկեց հա այ այղեժիսորի ֆիլմով եւ փակվեց եթե չեմ սխալվում և, այս ամենայնիվ նկատում եք որոշակի շարժ զեվավորվում է առասարակինո արտադրողի երիտասարդ կինո արտադրողի նոր սերունդ։ Այո, ո, սիրելիս, որտե՞պ, տեսեք, մեքսիկացին փարադոնն ինչի՞ համար։ Որտե՞պ հետակցում չկար գինոյնտե պամփոճոյի մազերը կինոն։ Չկային նոր երիտասարդ ներ նոր մատիկ որը չինտեսնում լավ ֆիլմեր, չինչ սածվում։ Կինո կինո փարադոնը բավեց միայն դերակատար, որպեսզի այդ կինոյը զարգացնի։ Եթե մեկ առաջին երկրորդ տարիներին մենք ունենք 1 կամ 2 ֆիլմ, մենք այժմ 10-ից ֆիլմեր ունենք, աթե դե ցրագրերով տարբեր ունենք կամ ֆիլմեր հայ ռեժիսորների ֆիլմեր կամ համաշխարհային ասպարաից եկած ըլի հայ գինեմատոգրաֆիստների ֆիլմեր։ Այնուամենայնիվ բավականին առաջ խաղացում կա, 20-ը դեռ շատ բան ենք հասել, բայց դա քիչ է ըլի։ Պետք է շարունակել, պետք է աշխատել եւ ծածնել։ Իսկ 70-ը հայ վավերագրողներին ինչ թեմաներ են հետաքրքրում։ Եվ գոցային ոչ մի այն վավերագրողներին առհասարակ մեր հայ ռեժիսորները, այս մեր իրականության, իրողությանն ավայս աշխարհակ քաղաքականը ստեղծված իրավիճակին ինչ որ կերպ արձագանքելու ցանկություն ունեն։ Գիտեք ինչ կա, թեմաները ինքան շատ են։ Ո՞մը թեմա հետաքրքիր է։ Եթե մատի ճունես ավ հետաքրքրսու՞մ, ճունես ավ անցնցություն։ <զդ> շոժեպոտը ոչ կար աշխարհը չտեսավ եւ չնկատեց, չզգաց եւ չ դարձվեց ինչով են ապրում մարդիկ, նա չի կարող ֆիլմոստեղծել։ Իհարկե, բոլորը շատերի մոտ կա այդ հետաքրքրությունը եւ հաճերը քնտրելու թե ինչ եթե դուք ցանկ եք նայեցի գողքերը, շոժեպոտը ոչ կար նայեցի։ Այնքան թեմաներ կան, այնքան ֆիլմի սենարներ կան, որ պետք է նայել, հասկանալ, ընթունել եւ նկարանալ հայտարար։ Պարոն Խաչատրյան, անշուշտ ուզում եմ խոսել նաև ձեր ֆիլմերի մասին։ Ձեր վերջերս մի քանի ամիս առաջ կինոյի միության դահլիճի էկրան վարձրած նկարչի երեք գերեզմանները ֆիլմի մասին, հա, որը ձեր ֆիլմաշարի երրորդ մասն էր, հա, հավերժ փոխոստ հավերժ վերադարձ ֆիլմաշարի մասին է խոսքը։ Հավերժ փոխոստ, հավերժ վերադարձը նույժ ուսումնասիրությունն եմ ունենում այս հայ մարտու մասին այո հայ արվեստագետի մասին վերջին հատկապես որոնք որոնք փախում են հայաստանից եւ ի՞նչն է պատճառը փախստի պատճառը ի՞նչ է դա ուրժ ուսումնասիրությունը հասկանալու համար հայ մարտու հայ կնոջ հայ տղամարդու հայ արվեստագետի փախստի պատճառը ի՞նչ է որեն գնում վերադառնում են արդյոք թե չեն վերադառնում հայությունից են փախնում բնավորությունից արարթությունից ժարությունից եւ դրանք բոլորը մտածելու առիթ են դարձ։ Ես ինքս հիմա պետք է ներկայացնեմ այդ թեմաները։ 3-4 ֆիլմեր եմ, որոնք մեկը Ամերիկայի մասնակցած, թե ինչու են մարդիկ գնում Ամերիկա եւ ինչի՞ մտածում Ամերիկայի մասին՝ վերադառնալու մասին։ Մյուսը Ռուսաստանի ծայրագույն մասերով, միջով Ուֆա եւ Մոսկվայա եւ մհանում են ճանապարհներին կամ մեքենայներտակներում։ Մյուսը էս մեկը նկարչիմ ասեն արտահայտագրի մասին որը նկարվելա օդեսայում եւ տալինում այնպես որ այս նյութերը հայաստանից ստացելու ծերմոդել շատ բաներ դու դուք ինքներդ նկարում եք եւ ցածրում եք ինչ խոսք բայց շատ լավ ֆիլմեր կան որոնք շատ, շատ կարեւոր որ են որպեսի հանդես է դեսնել եւ մտածի դրաշույժ իսկ պարոն Խաչատրյան պատրաստու՞մ եք կա այդ ֆիլմը շարունակել նկարել արդյոք կան հերոսներ մեկ ֆիլմ եմ երեւեկ նկարեմ բայց իմ բոլոր ֆիլմերում ի վաղտաբար դառվում են մեծ շատ խնդրեման այկական տեսակի, այկական հայ մարտու, հայ արվեստագետի, հայ ճամփորդի, հայ փախստականի մասին։ Պես որ բոլոր դրանք շատ կարևոր թեմաներ են եւ կարծում եմ որ եթե շարունակեմ իմ ֆիլմերի ին ցանակստացող ֆիլմերի նկարագրները իհարկե ամեն ինչը նելի հայկական խնդրումների մասին։ Իսկ առհասարակ Երբևէ ունեցել եք զգացողություն, որ հենց այդ կազմակերպչական գործունեությունը, որ անշուշտ նայ վրեժիսյորի գործի ամբաժան մասն է, սակայն ոսկե տիրանը հիմա կինոգործիչների միությունը խոլում են այն ժամանակը եւ էներգիան, որը կարող է հենց կինոին դրամա դրել։ Եթե ավելի շատ։ Եթե այսպես ունեն ռիա կի հังարելու ես, բայց եթե դու ստեղծում ես, կարոցում ես, դա նույն ֆիլմագործությունն է, դա նույն մի ֆիլմն է։ Եթե որովհետեւ Արմեստագետը չպետք է գնա աշխատորների, բայց արմեստագետը պետք է գնա ստեղծելու կրթական օջախների ստեղծելու դասավանդելու միջավայր ստեղծելու անպայման կարևոր եւ ուղղա, դրանք է մի ֆիլմ են։ Ամենամիջ ֆիլմը կան վրա ցադրել։ Դրանք ֆիլմ են, որոնք այսօր շատ առանձնահայտ են հայ յերաշակների։ Գուցե ձեր հենց այդ մտածմաշնորիվ է որ այդքան այդպես հաջողում եք ցանկացած։ Մեկ հաջողում ենք, մեկ չենք հաջողում, մեկ դժառանում ենք, մեկ լսենք լինում, մեկ հուսադվում ենք։ Մեկ նորից ենք ողջունվում։ Մեկ մի այննակ ենք մնում, բայց կարծում եմ որ առաջ խաղացում շատ կա, առաջ խաղացում կա։ Առաջ խաղացում։ Իսկ Տերյանի մասին ֆիլմը, որը ցրագրում էինք մեկ քանի տարի առաջ, եւ ինչու են Տերյաններ դեզ հետ ա գրկրում։ Ես ամեն 10 տարի մեկ կարծես թե միած վերադառնում եմ իմ հայրենիքը, որտեղ իմ փողը հայրենիքը, որտեղ ծնել մեծածել եմ Տաճավախնը։ Այո։ Եվ Տաճավախքին մասին երկու ֆիլմ ունեն նկարած, յերոթը պետք է լիներ Վահան Տերյանի մասին, դժվարաբար ֆ որտե ֆինանսավորման ձևերը փոխվել են հայկական կինոյի։ Փսկան բայմանը ոչ թե ռեժիսոր բայականի շատ մեծ գումար կտնես, որը ծախսագիտի տոկոսներից տարած հայկական բանը ֆեդական ֆինանսավորումից։ Մեկիշ խնդրեմային են։ Բայց կարիլա մտածել, թե ինչ անեն։ խորթային շրջանից մինչ օրս հայկական կինոյի հանդեպ վերաբերմունքը թե հասարակության մասին է խոսքը, թե օրինակ նախարարությունների պատկան մարմինների մասին է խոսքը ինչպես է փոխվել։ Բավականին հրդակիր է դարձել, որովհետև հիմա ավելի լուրջ է մտածում։ Ետեսատներին բավականին մեծ հնարավորություններ են տվել։ Եթե եդ, այդ յետեսատների առաջ 20 filmis mega հազիվ յետեսական ծրագիր լիներ՝ նախագիծ, հիմա յետեսատների միջև 30% ֆինանսավորման դրվում է յետեսատերին։ Եթե յետեսատերին դրվում է ը տայ միայն film-ի ֆինանսավորման 10-ից կամ 20%-ը, Երdatasetenk ա ընդդամն ոչ ոքային 100%։ Այսինքն բავակային լավ հնարավորություններ ստեղծվել են հայկական ինոն առաջ ընդհանրապես ապրելու համար եւ փառկասը 70-ը շատ նախշված են գնոյի մեջ եւ նկարում են։ Հնարավորություն ունեն։ Ավելի շատ պետք է անել, ավելի շատ ֆինանսավորել, ավելի շատ օգնել ինոդուբրոսները պետք է անվայման ֆինանսավորում ստանան ֆիլմ նկարելու համար։ Այնպես որ իստիմատ ձերտե հասնենք դրան մի օր։ Ռեդակցիոն կա բავական յի datasetը բացակայում միջազգային փառադոններին։ Միքասարակությունա հասարակությունը եթե ինչ կա հասարակությունը տարբեր է լինում հասարակության հետարկրությունները կա որ սիրում են շատ ցածր ռոագի ֆիլմեր որտեվ տարբեր արդիտները վճեն օկտագոցի մատخاذ կրցելու ճիշտ չի կրթված որտեվ տեսնուկ այդ ռավիզը իսա ոչ հայկական երաժշտությունը ոչ հայկական արվեստը գործարարների անանգստությունը չկա արվեստին օգնելու համար մեծ բակ որ ամեն ինչի մեջ կարելի է գտնել հնարավորություններ եւ օգտակարություն պետք է դրանով զբաղվել հատկապես հրոսատեսությունը պետք է դրանով զբաղվի ռոպագանդի կրիպտա պայքարի համազի եւ ծույցը հիծը Բարոն Խաչատրյան եւ վերջին հարցը առհասարակ որն է կինոյի ապագան եւ խոսքը ոչ միայն հայկական կինոյի մասին է, հակառակը հաշվի առնելով այս տեխնոլոգիական, այսպիսի անկասելի ընթացքը, որը նաեւ ազդում է կինոյի վրա։ Գիտեք, ժամանակին կարծում էին որ կինոն շուտ կմահան։ Որովքին նո՞ն դաս գծեց մեթոդական առաջացրեց աշխարհը մեկ սկսեց մեծ գմաների վաստակել հետագայում ասում են որ հերթականությունից հետո գինոն այլևս կո, կո, կգորզանվի կկմորասվի կգնա բայց տեսան որ ոչ իսկապես առաջին լուրջ ֆինանսավորում հայտատելու եւ փողvastagելու միջոց դարձավ հետագուսն առաջացելու մեծ միջոց դարձավ ֆրանսիայում ապա դերասակ կինոթատրոնների մոտ հերթեր են կինոթատրոններ ընդհանրովի կո եթե նայ լամարչական ֆիլմերሽ Այդ հաճույքը կա, լավագույն ֆիլմերը ցածրում են, բայց միևնույն է կինոյի մասին է դակցությունը կա։ Հայերեննույնպես կա, բայց կինոթատրոնները այնքան քիչ են, այնքան դժվարությամբ եւ դժբախտաբար եւ ցածրում են ոչ լավագույն ֆիլմերը աշխարհի։ Մու դրամաս շատ կարեւոր է, որ մենք կարողանանք փառատուներով աշխարհից լավագույն ֆիլմերը վերել եւ մատուցել մեր հայաստանին եւ հետաքրքիր կինոսերներին։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատрян, ես հուսով եմ, որ նաև Տերյանի մասին նոր ֆիլմի համար ֆինանսավորում կհայտնի մտակա ժամանակներում, սպասելու ենք նոր ֆիլմերի։ Շնորհակալություն սիրով, այնպես որ մի սանկապ գազմելուց ծեր ցրագիրը նաև խորհդակց է կինոմատոգրաֆիստների հետ։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրներ, կինոռեժիսոր Հարություն Խաչատրյանը այսօրերին ընդանում է Ոսկե դիրանը, batim թողեք լավ կինո դիտելու հնարավորությունը։ Պոլիցիտասից 16-ը Ոսկեցիրանը 1.6 կինոի մարտկանց ու կինոարվեստի ցիրահարներին։ Պաշտման հանդիսավոր արարողությունը կայացավ Կարեն Դեմիրճյանի անվան Մարզահամերկային համալիրում։ Փառատոնի հիմնական միջոցառումներն անցկացվեցին Երևանի կինոիտանը եւ Մոսկվա կինոթատրոնում։ Ոսկե ցիրանի բացումն աշտարարվեց ռեժիսոր Ջեսիկա Հուդվորթի «Լուկա» ֆիլմով, որի պրեմիերան կայացել է Ռոտերդամի փառատոնում, այն Բելգիայի, Իտալիայի, Նիդերլանդների, Բուլղարիայի, Հայաստանի համատեղ արտադրանք է։ Ֆիլմում Ջերալդին Չապլինի հետ գլխավոր դերերից մեկը մարմնավորել է Դերասան Սամվել Թադևոսյանը։ Փառատոնի պատվավոր հյուրերից էին կաննի կինոփառատոնի ոսկե արմավենու կրկնակի դապնեկիվներ Dardenne-ի եղբայրները, ճապոնացի ռեժիսոր Տերասան Կատագերկու, սցենարիստ, հռոստահաղորթավար, նկարիչ ու բանաստեղծ Վենետիկի կինոփարատոնի Ոսկեաթիթի մրցանակի դափնեկիր Տակեշի Գիտանոն։ Ոսկեցիրանի 20-րդ փարատոնի հյուրերին ընդունել են կինոյի տանը, մեծ ցահլիճում հանդիպում է կայացել Dardenne եղբայրների հետ։ Կաննի կինոփարատոնի Ոսկեարմավենու կրկնակի դափնեկիրներ Եվրոպական կինոյի կենտանի լեգենդներ Ժան-Պիեր եւ Լյուկ ដարդեն եղբայրներին շնորվել է Ոսկեцիրանի պատվո մրցանակ կինոյում ունեցած մեծագույն ավանդի համար։ Հայաստանի կինոգործիչների միության նախագահ Ոսկեцիրան միջազգային կինոֆառատոնի հիմնադիր նախագահ Հարություն Խաչատրյանի ուղեկցությամբ եղբայրները շրջել են Ազգային cinématek Կինոթանգարանում։ Vosketziran 20-րդ թոբելյանական միջազգային կինոփառատոնի հյուրերը ավանդույթի համաձայն հավաքվել են Փարաջանովի հյուրընկալ հարքիներco Թանգարանում տեղի ունեցել վաստակավոր արտիստ խորեոգրաֆ Արսեն Մեհրաբյանի բեմադրած Փարաջանովը բամտում մենապար ներկայացման պրեմիերան Հայաստանի ազգային պատկերասրահում բացվել է «Սև արև» Belancholya-ի Sarah Hayk-ը Lavdias-ից տպի հայկական արվեստը ցուսահանդես, որում ներկայացվել է Ֆիլիպինցի ռեժիսոր Լավ Դիասի 2008 թվականի Մելանխոլիա ֆիլմը այն ներկայացնում է Ֆիլիպիններում տարիներ շարունակ քաղաքական բռնություններից եւ ճնշումներից հետո մնացած հոգեկան դատարկությունը։ Համադրողը Վիգեն Գալստիաննը ցուցադրվել է, է Հայաստանի եւ Սփյոર્કի նկարիչների շուրջ 20-րդ դարից 19-րդ դարից ոչ ավերօրերը։ Գուլիսի 4-ից 14-ը Սյունիքի մարզում Կապանում առաջին անգամ անցկացվել է միջազգային երաժշտական փառատոն։ Փառատոնի օրերին տեղի են ունեցել համերգներ, վարպետության դասեր։ Մասնակցել են ավելի քան 70 ուսանողներ, ինչպես նաև ուսուցիչներ, դասախոսներ, անվանի երաժիշտ կատարողներ։ Չայկովսկու անվան միջազգային մրցույթի դափնեկիր դաշնակահար Դմիտրի Մասլեևը փառատոնի օրերին վարպետության դասերով հանդես է եկել։ Երևանում եւ Սյունիքում, Մեղրիում եւ Կապանում նա հանդիպել է երաշտական դպրոցների սաների եւ ուսուցիչների հետ։ Նինգո <Ninkio> ճապոնական տեխնիկների արվեստն ու գեղեցկությունը, ճանապարհորդ թող ցուցահանդեսը մինչեւ հուլիսի 27-ը կանգ է առել Երևանում Հովանես Թումանյանի անվան տեխնիկային թատրոնի ճեմասրահում։ Ցուցահանդեսում ներկայացված են տեխնիկներ, որոնք արտացոլում են Ճապոնիայի պատմության տարբեր փուլերը։ Հայաստանում Ճապոնիայի արտակարգ եւ լիազոր դեսպան ֆուկուշի մամասանորին ցուցահանդեսի ծածման ժամանակ ասել է, որ ճապոնական մշակույթը հայտնի է իր յուրահատուկ եւ բազմազան արվեստի ձեւերով։ Տեխնիկ ներաբացառություն չեն ներկայացնում են ճապոնիայի հարուստ մշակութային ժառանգությունը ավանդույթներն ու սովորույթները։